Նոր գործակցություն Երևանի պետական և Տոկիոյի համալսարանների միջև։ Տարածական ուսումնասիրությունների և քաղաքային ինֆորմատիկայի կենտրոն նոր նախագծին ներգրավված են հայ և ճապոնացի գիտնականներ, նաև ուսանողներ։ Այն միտված է Հայաստանի գիտակրթական համակարգի արդիականացմանն ու Ճապոնիայի խելացի քաղաքների փորձի տեղայնացմանը։ Հիմնական նպատակը ուղղված է քաղաքային հետազոտություններին, քաղաքային միջավայրի կառավարման համար, տվյալահենք որոշումների աջակցմանը եւ դրա համար էլ իզուր չի անվանման մեջ քաղաքային ինֆորմատիկա, այսինքն մենք փորձում ենք տարածական տվյալները հավաքելով տարածական տվյալները նրանց որոշակի վերլուծական եւ կանխատեսման տանել ժամանակակից թվային տեխնոլոգիաների միջոցով։ Երկու երկրի գիտնականները աշխատանքներ կիրականացնեն մայրաքաղաքի սեյսմակայունության գնահատման, քաղաքային միջավայրի կայուն զարգացման ուղղությամբ։ Արդի թվային տեխնոլոգիաներն էլ հնարավորություն կտան կայացնելու թիրախային որոշումներ, իրականացնել խելացի քաղաքաշինություն եւ քաղաքի ճկուն կառավարում։ Կենտրոնի հիմնադրման պահից սկսած մենք պետք է զբաղվենք երկու հիմնական գիտական աշխատանքներով, որոնցից մեկը ռիսկերի կառավարումն է կրկին այս խելացի տեխնոլոգիաների կիրառմամբ, եւ մյուսը վերաբերվում է մարդկային պահվածքի ուսումնասիրությանը կրկին քաղաքային ինֆորմատիկայի միջոցով։ Այսինքն կլինի աղմուկ, չգիտեմ, աղմուկով արտադրություն, օդի արտադրություն, ընդհանրապես բոլոր տեսակի, տրանսպորտային հասանելիություն, նմանատիպ իրավիճակ ինչպես է ազդում քաղաքացիների վարքագծի վրա եւ երկրորդը փոքր կենտրոնի շենքերի սեյսմիկ ռիսկայնության, սեյսմիկ խոսելիության գնահատումն է, դրա մոդելավորումը արհեստական բանականության օգնությամբ։ Տարածական ուսումնասիրությունների և քաղաքային ինֆորմատիկայի կենտրոն նախագիծը ֆինանսավորվել է Բարձրագույն կրթության և գիտության կոմիտեի հեռավար լաբորատորիաների հիմնադրում 2025 դրամաշնորհային ծրագրով։ Հայ գիտնականներին իրենց փորձը կփոխանցեն Տոկիոյի համալսարանի պրոֆեսորներ Յոշիհիրե Սեկիմոտոն և Կոտարո Իզուկան, որոնք նաև կենտրոնի Ճապոնիայի գիտական խմբի ղեկավարներն են։ Արամ Արանդյան, Ժիրայր Հաբետյան, լուրեր։